Փարբերաբար անդրադարձեք կատարվում այն փաստին, որ նոր իշխանությունները տարօրինակ գործել են ոչ անվորդագրել կապված պետգնումների գործընթացի հետ։ Գերատեսչությունները մեկանձից կատարված գնումներն անհասկանալի պատճառներով գրեթե միշտ իրականացնում են վերջին պահին ու միշտ պատճառաբանում, թե սուղ ժամանակ են ունեցել մրցույթ հայտարարելու համար։ Այս գործելաոճով աչքի են ընկնում հատկապես վարչապետի աշխատակազմը, նաև մարզպետարանները։ Շատ հնարավոր է, որ հիմնականում ոչ մի կոռուպցիոն սխեմա էլ չլինի, որ իսկապես մարդիկ ազնիվեն, սակայն ուզենք թե չուզենք տվյալ ոլորտը բավականին նուրբ ու ռիսկային է, քանի որ յուրաքանչյուր գնման գործընթաց կասկածներ է ծնում ու կոռուպցիան հնարավորություններ է պարունակում։ Անընդհատ կոռուպցիայի մասին բարձրագույն հայտարարություններ անող նորահայտ ղեկավարները երևի թե առավել ուշադիր պիտի լինեն, քանզի դժվար է միանշանակ պնդել, որ բոլոր գործարքներն ամբողջովին մաքուր են, ինչպես նաև ոչ ոք չի կարող միանշանակ երաշխավորել, որ ժամանակի հետ նախկին ավանդույթները չեն վերադառնա։